Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հուլիսի 10-ից 13 աշխատանքային այցով Փարիզում էր։ Եղել են երկկողմ և բազմակողմ մի շարք պաշտոնական հանդիպումներ Սենատում, Ազգային ժողովում և բարեկամական խմբերի շրջանակում։ Ջերմ բարեկամական հարաբերություններ տարբեր իրավիճակներում Հայաստանին մշտապես սատարող հայտարարություններ ու դիրքորոշումներ։ Ալեն Սիմոնյանը երախտագիտություն է հայտնել ֆրանսիացի գործընկերներին ու կարևորել այն բանաձևերը, որոնցով Ֆրանսիան դատապարտում է ադրբեջանա-թուրքական ագրեսիան միջազգային տարբեր հարթակներում։ Խորհրդարանի ղեկավարը առանձնացրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտությունը, ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու և Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի անհապաղ դուրսբերմանը վերաբերող փաստաթղթերը։ Ալեն Սիմոնյանը երախտագիտություն է հայտնել մեր երկրի համար կարևոր հարցերում, հատկապես 44-օրյա պատերազմից ի վեր ֆրանսիացի խորհրդարանականների կողմից տարբեր ձևաչափերով հնչող համերաշխության ու սկզբունքային դիրքորոշումների համար։ «Ձեր երկրին և Արցախահայությանը վերաբերող բացնամակի առաջին ստորագրողներից եմ», ասել է Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեն Ալեն Սիմոնյանի հետ հանդիպմանը։ Ազգային ժողովի նախագահը հանդիպումներում փաստել է, որ Հայաստանը բարձր է գնահատում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի շարունակական միջնորդական ջանքերը։ Կարևորվել է Ադրբեջանում պահվող հայ գերիների անհապաղ վերադարձը, Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության աջակցությունը, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության երաշխիքների ապահովումը։ Ալեն Սիմոնյանը մանրամասներ է փոխանցել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի շրջափակման մեջ գտնվող արցախահայերի իրավունքների իրացման անհնարինության վերաբերյալ։ Սենատոր Բրունո Ռտայոն փաստել է, որ ավտորիտարիզմն ու բռնապետությունը լուրջ հարցականի տակ են դրել ժողովրդաբարության ուղով տարածաշրջանի զարգացումը։ Ազգային ժողովի նախագահը հանդիպումներում փոխանցել է տարածաշրջանում համապարփակ ու երկարատև խաղաղություն հաստատելու Հայաստանի իշխանությունների հանձնառությունն ու փաստել, որ միջազգային գործընկերների շարունակական ջանքերի գործադրումը կարևոր գործոն է համատեղ ուժերով արդյունքի հասնելու համար։ «Մենք մշտապես Հայաստանի կողքին ենք», ընդգծել է Ֆրանսիայի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Յաել Բրաուն-Պիվեն։ Ալեն Սիմոնյանը այցելել է նաև Ֆրանսիայի ազգային հարստություն համարվող հայտնի քաղաքական ռազմական գործիչների, մտավորականների ու հանրահռչակագրողների պանթեոն։ Տեղեկացնենք, որ 2024 թվականի փետրվարին նախատեսված է Պանթեոնում վերահուղարկավորել ֆրանսիացի ազգային հերոս, ֆրանսիական պատվոլեգիոնի հետ մահուշական նշանակիր Միսակ Մանուշյանի աճյունը։ Ազգային ժողովի նախագահը հատուկ շնորհակալություն է հայտնել Միսակ Մանուշյանի աճյունը Ֆրանսիայի Պանթեոն տեղափոխելու նախաձեռնության ամենահետևողական հեղինակ՝ սենատոր Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի անդամ Պիեր Ուզուլյասին։ Հիշատակի արարողության շրջանակում ֆրանսիական կողմի նախաձեռնությամբ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը այցելել է Մոն Վալերիան Բլուր, որտեղ էլ գնդակահարել են Միսակ Մանուշյանին։ Հարգանքի տուրք և խոնարհում ի հիշատակ Մանուշյանի։